Argele Arena Kisne. Այսօր այս հրապարակում վրաներից մեկում մեր պայքարի արենակիցներից մեկը սրտի կատվածից մահացել է եւ առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել քաղաքացու հիշատակ Շնորհակալ։ Հարգելի հայրենակիցներ, այդ պատճառով այսօր նախատեսված էր, որ համերգային ծրագիր պետք է լիներ, ես դա էր պատճառը, որ երաշյուն չկար, քաղաքացին մահացել է, որովհետև տարածքում նաև շտապօգնության մեքենա չկար, ես տարածքում բազմաթիվ անվտանգության աշխատակիցներ, ոստիկաններ, բայց տարական շտապօգնության մեքենա այս տարածքում չեն ապահովում օրվա իշխանությունները։ Այս պայից սկսած պահանջում ենք, որ տարածքում մշտապես լինի շտապօգնության մեքենա և ապահովեն մեր քաղաքացիների նաև առողջության հետ կապված խնդիրները։ Քաղաքացին դուրս էր եկել պայքարի, իր կյանքի վերջին ժամերը անցկացրել է հրապարակին, այս պայքարը մենք շարունակում ենք, շարունակել ենք նաև այդ քաղաքացու հիշատակի համար, մենք պայքարել ենք դուրս եկել, գիտենք ինչի համար, ինչ նպատակով և ժողովրդի կամքը, ես սա շատ հաճախ եմ ասում, որտև սա շատ կարևոր է, ժողովրդի կամքը անկասելի է։ Այսօր առավոտվանից Հանրապետության տարբեր քաղաքներում և մայրաքաղաքում փակ են եղել բազմաթիվ ճանապարհներ, փողոցներ։ Մեր մարզային բնակիչները արձագանքելով մեր կոչին փակ են պահել Երևան Արտաշատ միջպետական մայրուղին։ Գեղարքունիքի մարզի Սևան Երևան մայրուղին միջպետական ճանապարհը, Մարտունի Գավառ մայրուղին, Կոտայքի մարզի Երևան Աշտարակ խճուղին, Արագածոտնի մարզում տեղի է ունեցել ավտոերթ, Սյունիքի մարզի Կապան քաղաքում ավտոերթ, այս պահին փակ է Երևան-Իջևան միջպետական ճանապարհը։ Առավոտվանից Երևանի տարբեր փողոցներում կրկին մեր հայրենակիցները մենք բոլորս սկսել և շարունակել ենք անազանդության ակցիաները։ Որքան էլ ոստիկանությունը պնդի, որ ամեն ինչ հարթ է, փողոցները բաց են, բայց դուք քիչ առաջ տեսաք և ամբողջ օրը ինչ է կատարվում մեր քաղաքում։ Իրոք ժողովուրդը ոտք է կանգնել, համախմբել, մեր պահանջը հստակ է, հանրային պահանջը ձևավորված։ Սիրելի հայրենակիցներ, ես առաջարկում եմ հիմա Սայատնովա փողոցով սկսենք մեր երթը, մեր դիմադրության երթը, մեր աննազանության երթը, այնուհետև վերադառնանք հրապարակ, որտեղ հանդես կգանք մի շարք կարևոր և ելույթներով, նաև կներկայացնենք մեր պայքարի առաջկա օրերի անելիքների շատ կարևոր քայլեր ու մանրամասնություններ։ Դրա համար առաջարկում եմ, սկսենք մեր երթը, ճանապարհին դուք տեսնում եք ինչքանով ենք շարունակում, ինչքան քաղաքացիներ են միանում մեզ, հետո միասնական, ամբողջական հավաքվենք հրապարակում, կարևոր ասելիք ունենք ձեզ մեր վաղվա և առաջկա օրերի հետ կապված։ Պատրաստ եք, պինդեք, պինդեք։